1939 թվականին Հայկական ՍՍՀ-ում Գիտությունների ազգային ակադեմիայի եւ այն ժամանակվա Լենինգրադի Էրմիտաժի հետ համատեղ սկսվում են Կարմիր Բլուր հնավայրի պեղումները։ Կարմիր Բլուրը գտնվում է Երևանում, ներկայացած Չարբախի հատվածում է գտնվում, ուրարտական Թեյշեբայինի ամրոցի տարածքում է պեղումներ կատարում։ Պայղոխնագետը Բորիս Պիատրովսկին է։ Այդ ժամանակ դա մի բացառիկ իհարկե հայտնագործություն էր սա ամրոցը, որովհետև դա Հայաստանի եւ ընդհանրապես ուրարտուի ամենակարևոր հուշարձաններից մեկն է։ Բարիս Պիատրովսկին ի թիվս այլ կառույցների պեղում է նաեւ 8 մառան կամ պահեստներ, դրանք գինու մառաններ էին եւ այդ 8 մառաններում ընդհանուր քանակությամբ 400 հսկայական մեծության կարասներ են հայտնաբերվում, դրանցից երկուսը իդեպցուցադրվում է նաեւ մեզ մոտ։ Կարասներից մեկում այդ մեծ հայտնաբերվում է 97 բրոնզե թասեր, խոսքը այս թասերի մասին է։ Դրանք դրված են եղել մեկը մյուսի վրա կամ մեկը մյուս մեջ, կարող ենք ասել, եւ ծածկված են եղել փայտե տախտակով։ Ինչպես նշում է Բարիս Պիատրովսկին, դրանցից 40-ը պահպանել էին իրենց նախնական բրոնզին հատուկ ոսկե գույնը, ինչպես նաեւ փայլը եւ այդ մաքուր ձայնը։ Թասերը պատրաստված են բարձրորակ բրոնզից, անագի միջև 10% խառնուրդով։ Միանշանակ կարելի ասել, որ սրանք ուրարտական մետաղագործության իսկապես շատ յուրահատուկ նմուշներից են։ Իրենք իսկապես շատ լավ են պատրաստված, հիմնականում կռման եղանակով են պատրաստվել։ Հետազոտությունները ցույց են տալիս, որ սրանք սակայն համաժամանակյա չեն, որովհետև տարբերվում են ինչպես տեխնոլոգիաները, պատրաստման տեխնոլոգիան, այնպես էլ մետաղի բաղադրությունը։ Բացի այդ, բոլոր թասերը կենտրոնական հատվածում ներքևի մասում ունեն սեպագիր արձանագրություն։ Սեպագիր արձանագրությունները վերաբերում են ուրարտուի 4 արքաններին, մեր ցվարկությունից առաջ 8-րդ դարով են թվագրվում։ Դրանք են Մենուան, Սարդուրին, Արգիշտին եւ Ռուսան։ Սեպագիրը արված է խորը դրվագման եղանակով, սակայն, ըստ ինքը Բարիս Պիատրովսկին է նշում, արձանագրության ոճը տարբերվում է։ Այսինքն միտեղ մենք տեսնում ենք, որ ավելի նման օրինակ Մենուայի արձանագրության թասերի մեջ տեսնում ենք, որ դրանք ավելի մանրակրկիտ աշխատանքով են կատարված եւ ավելի նմանվում են ասորական գրին, ի տարբերություն օրինակ ռուսայի, որտեղ մի քիչ ավելի չակերտավոր, ասենք ամփոթորեն է կատարված։ Բացի բուն այդ սեպագիր արձանագրություններից, դրանց մեջ տեղում, որտեղ նրանք շրջանաձև են արված սեպագրությունները, առկա է նաեւ պատկերագրություն, հիմնականում աշտարակաձև կառույցը, որից վերահառնում ծառը, կենաց ծառը, առյուծի, թռչունի պատկերն է։ Ինչ վերաբերում է արձանագրությունը, ապա այնտեղ բոլորը միաձև են, հիմնականում նշված է, որ տվյալ թասը պատկանում է որևէ արքային, օրինակ թասը պատկանում է Արգիշտի ամրոցին կամ Զինանոցին, ինչպես Բարիս Պիատրովսկին է թարգմանում։ Ինչ վերաբերում է թասերի կիրառությանը, ապա դրա վերաբերյալ բավականին կարծիքներ են հայտնել, սակայն ցավոք սրտի այսօր միանշանակ չեն կարող ասել ինչի համար են նրանք կիրառվել։ Միանշանակի միայն այն, որ նրանք ունեցել են հստակ արարողակարգային նշանակություն, այսինքն արարողյա կիրառության համար չեն։ Թասերը ընդհանրապես գեղարվեստական մետաղագործության բարձր մակարդակի, բարձր այդ վերելքի մասին են խոսում իհարկե։ Մենուայից սկսած մինչև ռուսա այսպիսի թասերը, որպես այդպիսին կիրառելի են եղել, և որ կուտակվել է հենց Կարմիր Բլուրում Թեյշեբայինի ամրոցում է կուտակվել, դա խոսում է նաև իհարկե այդ ամրոցի բացառիկ նշանակության մասին արդեն մեր թվարկությունից առաջ 8-7-րդ դարերում։